Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում նրան տապանն է եւ սոցիոլոգ Կարեն Սարգսյանի հետ մենք ամփոփում ենք անցնող շաբաթը, բարձրաց պարոն Սարգսյան։ Ես առաջին հարցս վերցրել եմ ձեր գրառումներից եւ փորձելու ենք դրա պատրաստաբանումը խնդրել ձեզանից։ Եվ այսպես, դուք գրում եք Facebook-յան ձեր էջում։ Իդեպ, որքան հասկացա, Twitter-ում եք սկսել շատ ակտիվ աշխատել, որը երևի թե բոլորիս է պետք, որովհետև Facebook-ը Twitter-ը շատ թույլ է ինձ մոտ, այո, պետք է զարգացնել, որտեղ ընդհանրապես 90,000 բաժանորդ ունենք այն պարագայում, որ միջազգային թե լրատվականները եւ թե քաղաքական գործիչները դրան իրանք սովորություն ունեն Twitter-ը ցելուլ ստանում։ Դա ամենաօպերատիվ լրատվականն է։ Համաձայն եմ։ Եվ այսպես Facebook-յան ձեր գրառումը։ Դատակենտրոն դուք եք գրում։ Դատակենտրոն կառուցելու, վիրտուալ տիրույթ տրամադրելու եւ արհեստական բանականություն աշխատեցնելու հարցում Ռոստելեկոմի հետ համագործակցությունը մեծատառերով հանցագործություն է, ասում եք դուք։ Շեֆ շարունակում։ Կառավարությունը ինքն իր ձեռքով իրեն ականջից բռնած տանում է հագը։ Բոլոր նրանք, ովքեր այս ծրագրի շրջանակներում գետ 1 մեխ են ենթարկվելու են քրեական պատասխանատվության եւ այսպես պարզաբանեք ձեր գրառումը, սա ինչ պատմություն է։ Տեսեք, ելնելով տեխնոլոգիաների զարգացումին, արհեստական բանականությունը եւ այդ վիրտուալ տիրույթ կոչվածը ինքը ամենակարևոր մասն է, ինքը արդեն post-information հասարակության, հա, որ պատկերացնենք ինդուստրիալ, օրինակ Թուրքիան գտնվում է ինդուստրիալ զարգացման ամենագագաթնակետում, ինքը երկու քայլ հետ է։ Ինդուստրիալից հետո post-industrial-ն է, այնուհետև տեղեկատվականը, ինֆորմացիոնը։ Այդ դրանից հետո գալիս է post-information-ը, երբ հետ տեղեկատվականը, որի հիմքում ընկած է ոչ միայն տեղեկատվությունը, տեղեկությունը, data-ն, այսպես ասած, data կոչվածը, այլ դրա վիրտուալացման, այսինքն դրա մշակման այնպիսի արագություններ, այնպիսի ծավալներ, որոնք թույլ են տալիս կրիտիկական կերպով կրճատել արդեն մտավոր աշխատանքը, որ պատկերացնեք, հաս ինչն էր զարգացումը, տնտեսության գալիս էր ֆիզիկական աշխատանքի հեշտացում, հետո ինչ որ կոնվերներ, հետո ռոբոտացում, որոնք քիչ թե շատ է դա, հա, ավտոմեքենաների կոնվերների մոդուլն է, կես ռոբոտներ են հավաքում եւ այլն։ Հետո վերածվեց արդեն ինտերնետի ստեղծումից հետո տեղեկությունը դարձավ հիմնական աղբյուր, նույնիսկ գումար վաստակելու, ու եթե տեսնենք այդ տիրույթները, հա, այդ նույնիսկ forex trading-ը, հետո blockchain-ը, որը վերածեց, ասենք, այդ տվյալները, տվյալներին նոր որակ տվեց, որովհետև այդ տվյալները արդեն փոխարի փոփոխման ընթացի ենթակա չէ, բարդ տեխնոլոգիան, ինչի որ շատ լավ են տիրապետում, բայց ընդհանուր գաղափարը blockchain-ն է, նա որ դու ընթացիկ քեզ մոտ հենց դրա մասին է, ինքը բլոկա եւ այդ բլոկերի շղթա է, դու այդ բլոկի մեջ փոփոխություն չես կարող ունենալ, դրա հաշվին հենց ինքը որպես ֆինանսական աղբյուր էլ է ձեռք տալիս եւ այդ զարգացումը բերեց նրան, որ առանց արհեստական բանականության, առանց մեծ դատա կենտրոնների, առանց վիրտուալ տիրույթ տրամադրելու դու այլևս չես կարողանում զարգանալ։ Հիմա ինչա դա հանցագործություն։ Առաջի պատժամիջոցները, որոնք մցվեցին Ռուսաստանի նկատմամբ, եղել են բարձր տեխնոլոգիաների ոլորտը։ Ռուսաստանը այսօրվա դրությամբ հնարավորություն չունի, դա ասենք պատժամիջոցներ են կիրառվում, եթե ինչ որ մեկը Ռուսաստան վաճառի սերվերներ, data կենտրոնների սարքավորումներ, firewall-եր, այսինքն ամբողջ այդ ծավալը Ռուսաստան մուտքը արգելված է։ Եվ դրանով իսկ մենք ստանում ենք մի իրավիճակ, երբ Հայաստանի Հանրապետության կառավարությունը իրեն նիստով ոչ միայն տրամադրում է Ռոստելեկոմի դուստր ձեռնարկությանը, որը GNC Alpha-ն է, հնարավորություն Հայաստանում կառուցելու, այլ նաև մասնակցում է դրան, 1-2 միլիոն էլ տալիս է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Այսինքն մենք ունենք մի իրավիճակ, երբ հենց այնպես ոչինչ չի եղել, մենք ոչինչ չենք արել,
Հազիվ դուրս ենք եկել տարբեր տիպի մեղադրանքներից ադրբեջանական, մեկ է բռնում են, սենց Ռոստելեկոմին տալիս են բան, artificial intelligence, այսինքն արհեստական բանականության պլատֆորմ, որը որ վիրտուալ է աշխատելու եւ ասեմ պրոբլեմը որն է։ Իհարկե իրենք կասեն, որ դե սա Հայաստանում է, բայց դա գալիս է անգրագիտությունից, կառավարության անդամների, ում խաբել են Ռոստելեկոմից մեծ հավանականությամբ, եւ վատ բարոյական կերպարից, նույն էկոնոմիկայի նախարարի, որը շատ լավ գիտի, որ եթե դու ինտերնետ միացում ունես, կապ չունի քո սերվերը որտեղ է։ Ես ինչ չեմ ասում, օրինակ բանը, ախի Amazon-ից չեն օգտվում, քեն Wildberries-ից օգտվում։ Իրանք Ռուսաստանից կնստեն կանեն։ Սա վտանգ է, լրջագույն։ Ես ներերեցություն եմ խնդրում ճշտելու համար։ Այսինքն սերվերները եւ սերվերների օգտագործումը արվում է Հայաստանում։ Այո։ Իսկ այդ ամբողջ սերվերների ներերեցություն սպասարկումը աշխատանքի կատարվում է Հայաստանում, իսկ օգտագործվում է Ռուսաստանում։ Սենց ասեմ, քանի որ Ռոստելեկոմինն է, ոչ մեկ չի իմանա, այսինքն եթե վաղը մյուսօր ինչ-որ մեկը կանգնի, ասի, գիտեք, ինչ կա այս հաշվարկը, ծառայությունը մատուցվել է Հայաստանում։ Եթե օրինակ, չգիտեմ, աուտոմային ռումբի տրակելու հաշվարկ անեն եւ բան արվի, այս մարդիկ գնում են Հայաստանը մտնում է պատժամիջոցների տակ։ Այսինքն տրամադրել, տեսեք, նույնիսկ այդ շատ բարդ բան է, որ պատկերացնեք բջիջային հեռախոսները, որոնց գինը, եթե չեմ սխալվում, 150 եվրոն թե 200 եվրոն գերազանցում է, արգելված է վաճառել Ռուսաստանին։ Համակարգիչներ, IBM-ի եւ AMD-ի բաներ, պրոցեսորներ, ամբողջ ցանկ արգելված է։ Իսկ գուցե դա ինձ լավ քողարկված է, իսկ դուք շատ միտումնավոր մասնացուից եք անում եւ աշխարհին ասում եք, կառավարության նիստ է եղել բաց։ Բաց կառավարության նիստ է եղել, ծրագիր են հաստատել, որ կառավարությունը մասնակցում է 1-2 միլիոն դոլարով։ Այսինքն դա այդ են ծրագիրն է, ներդրում, չգիտեմ, ինչ որ ենթակառուցվածքի դիմաց, բան թե ոնց է կոչվում այդ ծրագիրը։ Այդ ծրագրի շրջանակներում է եղել։ Այսինքն ես նորից եմ ասում, ես մարդկանց մոտ ինքնա ոնց ասեմ, չէ, երևի իրանք իրանց անվտանգությանը սուտքի հետևում են, որովհետև նենց չի, որ մետրով են գնում գալիս, բայց պետականության հանդեպ որևիցե պատասխանատվությունը սրանց մոտ անջատած է։ Նորից կարդալ վիրտուալ տիրույթ տրամադրելու։ Դե վիրտուալ տիրույթ նշանակում է, որ դուք նստած եք, օրինակ դուք չեք կարող ինչ-որ հաշվարկ անել ձեզ մոտ, դուք Հայաստանում եք այդ հաշվարկը անում։ Թե այդ հաշվարկը ի՞նչ է, ոչ մեկ չի գիտի, ասենք գլխավոր շտաբը կարող է ռազմական օպերացիա հաշվարկի։ Քանի որ Ռոստելեկոմն է եւ միշտ այդպես է եղել, ես միշտ եղել եմ կողմնակից Ռոստելեկոմ Հայաստան փակել։ Դեռ երբ որ IT ոլորտում էի աշխատում, այդ իմ հիմնական պայքարն էր, որովհետեւ այն տարիներին Ռոստելեկոմը իր գիծը տանում էր Ադրբեջանով եւ դա հայտնի էր։ Եվ Ադրբեջանը մեծ հաշվով ամբողջ այդ տվյալները կարդալու հնարավորություն ուներ։ Հիմա առավել եւս կունենա։ Դե բա ասում եք, բայց հիմա արդեն ի՞նչ կապ ունի։ Հիմա ասենք Ռոստելեկոմը կատարում է պարզա, չէ՞, GNC Alpha-ն, Ռոստելեկոմը, Wildberries-ը, Yandex-ը, այն օրը ինձ շատ շնորհակալ եմ ընկերներս Facebook-յան ուղարկեցին, Yandex-ը հավաքում է անձնական տվյալներ։ Tax ու վարորդից այնց տվյալները հավաքում ապշած ես մնում։ Լավ, արդեն ինձ լսել են, փառք Աստծո, իրանք այդ բաներին պատասխանում են, որ ձեզով է թույլ տվել sense տվյալ ինձանից ուզեք։ Tax ու վարորդ եմ։ Մնաց մենակ երեխուս DNT կոդը ուզեք։ Այսինքն իրանք անձնական տվյալներ են հավաքում, իսկ անձնական տվյալների վաճառքը, այսինքն Yandex-ը ինչ անում։ Yandex-ը եւ ընդհանրապես ցանկացած ռուսական սերվիս, որպեսզի պատկերացնենք, քանի որ այդ երկրում գումարը վերջանում է, իրանք լավ ձևը գտել են։ Իրանք գիտեն, որ ադրբեջանցիկ պատրաստ են վճարել։ Եվ իրանք հնարավոր բոլոր տվյալները հավաքում են, եւ այդ բոլոր տվյալները վաճառվում են Ադրբեջանին։ Շատերը զարմանում են, ոնց է լինում, որ 300, 400 կամ 500 դոլարով ինչ որ սպայական անձնակազմ ու իրականում սպայական անձնակազմ հայրենիքը վաճառում են, այդ ոնց է տենց լինում։ Բացատրեմ, ամեն զորամասում, որը որ ասենք հասանելի է, նայում ես աչքով,
Եվ նույնիսկ պաշտպանության նախարարության ներս։ Դրանց ավետեբ է բանկի բանկոմատ եւ դրանց գալի մասը զինվորների։ Ստա իրենց քարտերը, բաները սպասարկվում են ՎՏԲ բանկով։ Երբ որ դու ՎՏԲ բանկով սպասարկվում ես, քո անձնական տվյալները, հասցեները, քո պարտքերը, քո վարկերը, քո ուշացված վարկերը, չմարված վարկերը, քո, չգիտեմ, պորնո կայքերից օգտվելը, քո gambling, այսինքն այդ խաղադրույք անելը, ամեն ինչը հայտնի է։ Ամեն ինչը։ Պարզա, չէ, դժվար չէ, անուն ազգանունը կա, աշխատանքի վայրը կա, այդ բանկը պատկանում է մի մարդու, ով ադրբեջանցի սիրուհի ունի, ու այդ սիրուհին է կառավարում։ Այս Ադրբեջանը ուղղակի նստած, այսինքն հերթով կարդում է, հա, ասենք, չգիտեմ, պայմանականորեն վրամշապու փստուկյան ունի $400 պարտք 3 ամիսա, կապնվում են, ասում են, ընկեր ջան, այս $400 կարող է փագենք, կնիկը չի մանա, որ գնացել է սաունա։ Էտա, թե չէ ձեզ թվում է բանա, մեկը իրանց իրոք գալի գտնում, ասում արքեր $400 հայրենիքը ծախի, չէ։ Եվ այդ բաց թողումը Հայաստանի Հանրապետության կառավարության և կենտրոնական բանկինն է։ Եկեք ցանցի մեջ։ Իհարկե, ամեն դա հենց է դա հարցը։ Պատասխանատուն կառավարությունն է, որը պետք է ՎՏԲ-ն փակի, որը պետք է արգելի Յանդեքսը, որովհետև ժողովուրդ նախ այդ պետությունը ձեզ արդեն չի հարգում իրենց հայտարարություններից տեսեք։ Երկրորդ այդ կազմակերպությունները վաղուց արդեն համագործակցում են Ադրբեջանի հետ, որովհետև իրանք ձևը գտել են Ադրբեջանցին Հայաստանի մասին ցանկացած տվյալի համար Ալիևը վճարում է։ Ինչ ուզում է լինի, վճարում է։ Որովհետև այնտեղ էլ նստած է ՆԱՏՕ-ի մտածելակերպով բան մարդիկ, ովքեր շատ լավ գիտեն տեղեկությունները ոնց է պետք դասավորել եւ այդ big data analysis-ը ոնց է պետք անել, որպեսզի սրանից էս դուրս գա։ Նորից եմ կոչ անում, ոչ մի դեպքում, ոչ մի դեպքում համակարգչի մեջ չունենալ Yandex browser, բացառվում է դա, փակել բոլոր հաշիվները, ՎԿոնտակտի, Mail.ru, Yandex, Rambler, որևիցե պարագայում չօգտվել դրանցից, հեռախոսներից, եթե չեք կարողանում Yandex-ից չօգտվել, գոնե ընենց արեք, որ այնտեղ բանի մեջ settings-ների մեջ տեղ կա, որ իր գեոլոկացիան եւ քարտալը միացվի մենակ այն ժամանակ, երբ որ դուք այդ application-ը կանչում եք, մնացած վաղ, որ դա անջատած լինի, որպեսզի ինքը այդ տվյալները, իրանք ամեն ինչ ստանում են, սա ֆանտաստիկ է, իրանցքի հետախուզություն պետք չի, հասկանում եք, իրանցքի բայրակթերը պետք չի, որ վերևից կարդա, իրանք ամեն ինչ ստանում են, այս մարդկանց գլուխը չի մտնում, որ չի կարելի Ռուսաստանը հավասարա Թուրքիա բանաձևի այդ պատասխանը, ոնց որ թե խոսում ես, պարզա, հենց որ գալիս ես, ասենք դաշտ, չեն հասկանում։ Արցախի հարցի շուրջ 3 մակի մակում անվտանգության խորհուրդը բաց քննարկում էր նախաձեռնել, կոչվում էր սովի բացառման թեմա էր կոչվում, բացի Հայաստանից, Ֆրանսիայից ու Շվեյցարիայից, Արցախում սովի մատնված մարդկանց մասին կարծես թե ոչ ոք չխոսեց, ընդ որում իհարկե Բլինկենը մեջ բերեց Բայդենին, Բայդենը ասեց, որ 5 տարի առաջ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը բանաձև էր ընդունել, որում շեշտում էր, որ խաղաղ բնակչությանը միտումնավոր սովամահ անելը ռազմական հանցագործություն է։ Ելույթ ունեցան Ադրբեջանի ներկայացուցիչը եւ Հայաստանի։ Ադրբեջանի ներկայացուցիչը ասեց, ոչ մի այդպիսի բան չկա, մենք բլոկադա չենք արել, եւ նորից օգտագործեց Հայաստանի հետ կապված, անվան հետ կապված օկուպանտ ձևակերպումը։ Հայկական իմ հարցս հետևյալ է, հետևել եք թե ոչ, ինչպես է գնահատում Հայաստանի ներկայացուցչի ելույթը, եւ հաջորդ հարցն էլ հետևյալն է. Եթե Ադրբեջանը ամենտեղ օգտագործում է օկուպանտ Հայաստան ձևակերպումը, ինչու դուք չեք օգտագործում ռազմական հանցագործ Ադրբեջանի դեպքում, եթե հենց նորից ասեցի, խաղաղ բնակչությանը միտումնավոր սովամահ անելը ռազմական հանցագործություն է, եթե ուրիշ ոչ մի բանը հանցագործություն չեք համարում, գոնե սա ակնհայտ է, թե ոչ, եւ ինչու բացի Ֆրանսիայից եւ Շվեյցարիայից Արցախի հարցը ոչ ոք չբարձրացրեց։ Դե նախ եւ առաջ պետք է ասել, որ նմանատիպ ժողովների ընթացքում եւ նախապես
mi poker sranis. Ta shat tariner arach et maki model kochvats, asenk arachinerits mekn enkel emenk vor anumeink, deryevs andegh kark mi poker urisha, amen inch paymanavarvats ov inch as. Aisinkan yes kartatsel emi tarberutyun shateri, nayev bun nisti scripta, transcripta et հասկացեքա այդ ելույթները նաեւ որ մենակ Հայաստանում նման բան կատարվում է, այնտեղ խոսք գնում է նաև Մալիի մասին, այնտեղ խոսք գնում է աֆրիկյան պետությունների մասին, այնտեղ խոսք գնում է Միանմայի մասին, այսինքն Սուդան, Միանմա, Եմեն, Բուրկինա Ֆասո, այո, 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 սա իրականում դրական է, ինչի համար, որովհետև խնդրի բարձրաձայնումը կարևոր է. Եթե դու խոսում ես միայն Արցախի մասին եւ ասում ես 120 հոգի կա, որոնք բան, սա մի հատ кейս է, մեծ աշխարհի համար շատ փոքր եւ պրեցեդենտի համար բավարար չի, հա, ՄԱԿ-ի կտրվածքով։ Բայդենի հայտարարությունը, որ սա ռազմական հանցագործություն է, սա պրեցեդենտ է եւ բերվում է նրան, որ սա միլիոնավոր մարդիկ են նմանատիպ վիճակում, այսինքն ՄԱԿ-ը պետք է մեխանիզմ մշակի, եւ ամբողջ քննարկումը իրականում մեխանիզմի մշակման մասին էր։ Այո, Արցախի դեպքը ամենավառն է, որովհետեւ եկեք ճիշտ ասենք, որ այսօրվա դրությամբ ոչ Մալիում, ոչ Բուրկինա Ֆասոյում, ոչ Միանմայում, ոչ Սամուլայում հնարավոր չի, ասենք, եվրոպական դիտորդներ, ՄԱԿ-ի ներկայացուցիչներ ունենալ, որոնք օնլայն կհերարցակեն ինչա կատարվում, կամ իրանք անհոգ կլինեն եւ չեն վախենա, որ իրանց պատանդ կվերցնեն, հա։ Հայաստանում դա հնարավոր է, Հայաստանի սահմանին կանգնած իրանք տեսնում են ինչա կատարվում։ Եվ Արցախը իրականում ավելի շուտ Լեռնային Ղարաբաղի շրջափակման кейսը, այդ 100 միլիոնավոր մարդկանց, որտեղ այնտեղ 100 միլիոնների մասն է խոսքը գնում, ներկայացուցչական բահներ, վիտրինաներ, հա, ասենց, այն մասը, որից դու նայում ես, ցուցափեղկ, չէ, ինչ ոդ բար։ Լավ, հիմա ինչ վերաբերվում է, ինչի չխոսացին, խոսեցին երեքը, Շվեյցարիան որպես կանչող, պարզը, սա շատ կարևոր է, որովհետև Շվեյցարիան նեյտրալ երկիր է, և Շվեյցարիայի կարգավիճակը որպես նեյտրալ երկիր և կշիռը, թե եվրոպական եւ թե միջազգային բանում շատ մեծ է։ Եթե հիշում եք սրանից բավական երևի թե 8 ամիս առաջ, այսինքն նախորդ տարի էր, թե այս տարվա հունվարն էր, որ ամբողջ աշխարհը արդեն Ռամշտայն էր անում եւ Ուկրաինային ինչ որ օգնություն էին տրամադրում կամ չէին տրամադրում, բան ասենց վիճակ էր, Շվեյցարիայի հայտարարությունը, որ ինքը միացավ, այն էլ միացավ, ինչ էր, 10,000 բան տվեց, արկ տվեց, ոչինչ չի տվել, մեծ հաշվով։ Կապ չունի, անունը կա, կոնտեքստը կա։ Շվեյցարիան միացավ, դա շոկ էր աշխարհի համար, որովհետև 1572 թվականից առաջին անգամ Շվեյցարիան ինչ որ կերպ, ինչ որ մի բլոկի մեջ մտավ, չի էլ մտե ընդհանրապես։ Սա մեկ, այսինքն Շվեյցարիան շատ կարևոր է։ Ֆրանսիան, որովհետև այդ այն վիճակն է, որ Ֆրանսիան պատասխանատվություն է ստանձնել Հայաստանի համար, մեր բախտը բերել է այդ կտրվածքով, և անգլոսաքսոնների և ֆրանկմասոնների միջև կռիվ չկա, հա, նորմալ է։ Ֆրանսիան ստանձնել է պատասխանատվություն, Ֆրանսիան տանում է այդ գիծը, նորանշանակ Ֆրանսիայի դեսպանին ի դեպ ողջ ունենք, որովհետև նոր է եկել, բայց արդեն այնքան բան է արել, որ նախորդ դեսպանի մասին, որ խոսում էին երևի թե ճիշտ էր, որտեղ էս մարդը ինչ եկել է, Սունիկից, ասենք, շապատվա մեջ երկու անգամ Սունիկա գնաց։ Ես շատ բարձր եմ գնահատում, էլ եմ ասում, Շվեյցարիայի և կանչելը, և ման, շատ կարևորում եմ Բլինկենի ճառի մեջ ռազմական հանցագործը, հիմա անցնենք Հայաստանին, լավ, կարճ ասեմ, Ադրբեջանը ինչի է օգտագործում օկուպանտ, որովհետև ՄԱԿ-ը այն հարթակն է, որտեղ ինքը ունի 3 թե 4 բանաձև, ընդ որում այդ բանաձևերից ոչ մեկը Հայաստանին չի վերաբերվում, սա էլ է շատ հետաքրքիր։ Բանաձևերը վերաբերվում են մեծ հաշվով Լեռնային Ղարաբաղին զինված ուժերին,
Այսինքն Հայաստանն անունը տրվում է միայն մի դեպքում, որ ազդի 853 ներկարծեմ, որը որ ասում էր, որ իր ազդեցությամբ պետք է ստիպի։ Այսինքն նույնիսկ սա չի բանարվում մեր դիվանագիտության կողմից, հիմա վերադառնանք ինչ են իրանք տենց անում։ Օհ, չգիտեմ, ես որ ասում եմ, մի վախեք, իրանք մեկա վախում են։ Չէ, վախենալ պետք չի, քիվորդեր կան, գոյություն ունեն, չէ, քիվորդ, նա այդ քիվորդ օգտագործում է, օկուպանտ Հայաստան, ես հարցում եմ, ինչի մենք ռազմական հանցագործություն բառը չենք օգտագործում։ Ասեմ, որովհետև, եթե մենք օգտագործենք ռազմական հանցագործ, war crime, սա շատ պարզ եմ բացատրում, վստահ եմ գրեթե 80%-ով համոզված եմ, որ հենց դրա համար է չի օգտագործվե, որովհետև հիմա ռազմական հանցագործ այն բունկերային առնել Պուտինին են ասում, հիմա մենք որ ասենք ռազմական հանցագործ, կարող է ռուսները նեղանան, եկեք ռազմական հանցագործ չասենք, լուրջ եմ ասում, 90%, ինչ 80-90% հավանականությամբ էտ է եղել, որ հանկարծ չկասկածեն, որ մենք Ռուսաստանի դեմ ենք դուրս գալիս։ Կարելի է դա ենթադրել, որովհետև այնուամենայնիվ Լաչինի միջանցքը, ինչպես եւ Փաշինյանը նույնպես ասեց եւ բոլորը ասեցին, Ռուսաստանը պետք է վերահսկի, չէ՞, երևի թե։ Ես ձեր եթերում եմ, եթե չեմ սխալվում, ասել, եթե չի իմա կասեմ, որ դրա պատճառը։ Ինձ տվյալներ եմ տրամադրել Ուկրաինայից, որոնք որ օգտագործվել են ուկրաինական կողմից, այսինքն իրանց օմբուդսմենի կողմից, Հաագայի տրիբունալ, նյութեր, պաստահավաք, պաստահավաքի արդյունքում հավաքված տվյալներ, տեղեկություններ տրամադրելու ժամանակ, ոնց որ սենց քայլ առ քայլա, եթե սենց վերցնում ես, կարդում ես, և ուղղակի լրահոսն ես նայում, հայկական և ադրբեջանական, պետք չի գնաս ընդեղ պաստահավականես, չնայած ընդեղ բանական գնաց, կասկած չկա, որ Ադրբեջանը ռազմական հանցագործ է, բայց դրանից վեր չես կասկածում, բայց ապացույցի կարիք չկա նույնիսկ հավելյալ 1 սանտիմետր, Ադրբեջանը պետք է ապացուցես, պետք է ապացուցես, իսկ Ռուսաստանը նույնիսկ ապացույցի կարիք չկա, Ռուսաստանը ռազմական հանցագործություն է գործում Արցախում, իր կողմից վերահսկողության տակ գտնվող մարդասիրական ճանապարհին, միջանցքում և Ադրբեջանի տարածքում, նաև ընդեղ, ինքը ինչ անում է, մեկը մեկի ռազմական հանցագործություն, այսինքն լինելով իր ենթակայության տակ միջանցքը, դիվանագիտական մեծ հաշվով մեքենա, որը Կարմիր խաչի մեքենան է, զնվում է, որ արգելված է բոլոր կոնվենցիաներով, մեջից մարդ է դուրս գալիս, այդ մարդը տեղափոխվում է, նույնիսկ այդ միջանցքից դուրս, ոչ թե բան, այսինքն իրանց ենթակայության տարածքի մեջ չի նույնիսկ այդ մարդը հարցակնվում, որ ասեմ հարցակնվել է նոր, տեղափոխվում է իրանց տարածքից դուրս, առանց իրանց վերահսկողության և առանց Կարմիր խաչի, այսինքն այն դիվանագիտական մեծ հաշվով ծառայության, որը տեղափոխում անում է, սա բավարար է, որպեսզի Ռուսաստանը դառնա բան, պատանդ, այսինքն պատանդ պահելու տերորիստ բան, հանցակից, այսինքն իրանք հանցակից են, իրանց վերահսկողության ներքո, իրանց ռազմականացված ուժերի ներկայությամբ տեղի ա ունենում փախցնել մարդու դիվանագիտական մեքենայից 3-4 կոնվենցիա խախտելով, իրանք թույլ են տալի, որ իրանց վերահսկողության տարածքից դուրս այդ մարդը հարցակնվի, իրանք թույլ են տալի, որ այդ մարդը տեղափոխվի, իրանք այդ մարդու հետևից չեն գնում, որ հետևեն ինչ եղավ, այսինքն դա խաղաղապահության ամբողջական բանի խախտում է, դա բավարար է, արդեն որ էլ հարց չլինի, հասկանում եք, ընդհանրապես էլ հարց չլինի, որ իրենք խաղաղապահ չեն։ Դուք կարծում եք այդ ՄԱԿ-ի, Գրասենյակի ներկայացուցիչները այսօր էլ կարծեմ այլ կազմակերպություններ միջազգային էլի գնացել են կորնիձոր, նրանք այնինչ որ արձանագրում են այդ դրվագը Ռուսաստանի դերակատարության հաշվի առնված է այդտեղ։
Տեսեք, ստեղ հարցը հետևյալն է, մինչև Նիկոլ Փաշինյանը չասի, որ մեղավորը պատասխանատուն և մեղավորը, ոնց որ ինքնասիրում տարանջատել, հա, դա բունկերային Արնետ, ճահճային Գաճաճ, Վլադիմիր Պուտինն է, այդ ճանապարհը փագա մնալու առանց այն օթային կամուրջի, որը իրանք ես վերջերս չգիտեմ ինչի հիշել են, որ 49 թվականի Բեռլինը։ Այսինքն, որպեսի դուք այդ կամուրջ ուզեք, արևմտյան Բեռլինը ինչ էր, արևմտյան Բեռլինը ասում էր, մենք բոլշևիկ չենք, բացի դրանից, ընդեղ նաև ամերիկյան, ֆրանսիական և անգլական դիվանագիտական և ռազմական ներկայություններին, որտև դա արևմուտքի օկուպացիայի զոնան էր։ Ամերիկան ասեց, օքեյ, Մեծ Բրիտանիայի հետ խնդիր չկա, եթե դուք բոլշևիկ չենք, մենք եկանք։ Ու իրանք վերջի օրերին ինչի Ստալինը հանեց արդեն այդ շրջափակումը, որովհետև վերջի օրերին, դա շատ կարճ տևի, իրականում երկար չի տևի, վերջի օրերին 5 րոպե մեկ ինքնաթիռ էր նստում։ Այսինքն, երբ որ Ստալինը հասկացավ, որ ինքը կամ պետք է խփի այդ ինքնաթիռները, որովհետև իրանք տեսնում էին ինչ է բերում այդ ինքնաթիռները, արդեն զենքին ամրտերք էին բերում։ Իսկ դա նշանակում էր ուղիղ կոնֆլիկտ ԱՄՆ-ի հետ, հիշեցնեմ 49 թվականին ԱՄՆ-ն ուներ միջուկային զենք, Սովետը չուներ։ Քանակների մասին է խոսքը, եթե ԱՄՆ-ի մոտ ասենք մոտավորապես 500 բան կար, 500 ատոմային ռումբ կար, Սովետի մոտ չի։ Հիմա որպեսի ստեղ դա գործի նախապայմանը, որ պետք է լինի։ Նախապայմանը մենակ է նա, որ մատնանշվի, որ Ադրբեջանի հետ հավասար, իսկ ինչ որ տեղ Ադրբեջանից առաջ ռազմական հանցագործություն է գործում Ռուսաստանը, դա մեկ։ Երկրորդը, եթե ուշադրություն դարձնեք, ադրբեջանական ընդդիմություններ շատ տենց բան արել, իրանք դրևելուցել էին Ալիևին, ես այդքան խորը չեմ նայել բանը, Եվրոնյուզը լսում էի, էլի չէին, իսկ իրենք նայել են։ Նայելուց էլ գրել են տակը, որ ասում ուշադիր Twitter-ի բաներից, էլի Twitter-ի քարից, այնտեղ ակտիվ են իրենք։ Ասում է կարմրել էր, որովհետև լրագրողը շատ վատ հարցեր էր իր համար տալիս, ձեռներ ու մի քանի բան կար, իրոք ձեռները սենց կոտրտելով, սխմելով, բանանելով, այսենց էլ, այսինքն նարվայնացած էր ինքը։ Մեծ հավանականությամբ Ալիևը հասկանում է հարցը, իրականում հարցազրույցը լավն է, խորհուրդ եմ տալի լսել, եթե անգլերեն հասկանում եք, ռուսերեն տարգմանությամբ պետք չի։ Ինքը շատ բան բացահայտում է, ինքն է բացահայտ Եվրոնյուզի լրագրողին, ասում է, որ ասենք, հա, ես էթնիկ զտում եմ ուզում անեմ, ու դա մարդիկ հասկացել են, դուրսը լսող մարդիկ շատ չեն նայել, որովհետև ինքը ուշում ունա, որ իրան նայեն, բայց նրանք, ովքեր լսում են, իրենք հասկացել են։ Հիմա սրա քողարկումն է պետք անել Ադրբեջանին, ոնց կանի, չգիտեմ, բայց այն, որ մերոնք այդ չեն օգտագործում այդ շանսը, ոնց որ ֆուտբոլ խաղալուց տեսնես դարպասապա գնացել այն կողմը ջուր ախմում, պաշտպանները չկան, գնդակը մոտդ է, դու կանգ սպասում ես, մինչև դարպասապա գա, տղեկ, հա, ինքը ռազմական է, այդպեսի պասեր շատ-շատ է ստացել հայկական կողմը և չի օգտագործում, այո, չի օգտագործում, ասեմ ինչու, ամենահետաքրքիրը դա է, դա ներքին հոգեբանական ֆիքսվածությունն է Ռուսաստանի վրա։ Մտովի իրանք ամեն անգամ գնահատում են Ռուսաստանը ինչ կասի։ Գիտեք ինչ, շատ ներեղություն, եթե վիրաբույժը վախենում է այդ վիրահատությունից, ինքը երևի պետք է չանի վիրահատություն, պետք է դնա։ Դե բայց վիրաբույժ չի։ Եթե, չգիտեմ, ռազմիդաշտում հրամանատարը վախենում է այդ գործողությունից, ինքը երևի թե լավ լուրերի մեջ կհիշացնեք, բան ասեմ։ Լավ, ուզեմ ասեմ, եթե դու վախենում ես, ղեկը ձերքի բայց ես ասում մի վախ։ Ուրեմն ղեկը փոխանցի ուրիշին, ով չի վախենում։ Չի փոխա, ախր վախենում է նույնիսկ ղեկը փոխանցի։ Եթե դու ֆիքսում ես, որ դու վախենում ես։ Չէ, ինքը ֆիքսում է, բայց ինքը վախենում է նույնիսկ ղեկը փոխանցի։ Ես ես ասեմ, իրանք ամեն ինչ անում են, որ հանգարց մեկը չլինի, որը մարդկանց բանան։ Ու ինչի են ինձ օրինակ հանրայինից անել։ Նու հանրայինից անել նկատի ունի, չեն հրավիրում, ոչ թե դեր աշխատում։ Չէ, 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 ոչ թե ոչ թե չեն հրավիրում, ինչ է նշանակում, այլ իր, հա, հա, տենց չէ, կոշտ կերպով հանրային հեռուստատեսությանը հրահանգ տրվել ինձ չհրավիրել եթեր, հրահանգ տվողը մեր Գրիգորյանն է,
De în martul nincan. Ce? În martul, baiți de urmă ciște mă sunt. Ce? Asta e normal ieri crum. Pochvar ce apetă vor în asmen duhansa gorces. Cam dati atale. Cam canciuma ban. Ban aveți. Cam în șor micir patas hanuma. Ba e să spunem ce Rusastan e tama gorțactune, Azerbaijan e tama gorțactune. Ամբողջ բանով հայ ազգի եւ հայոց պետականության դեմ հանցանքա իր ամբողջ ծավալով չկա մի հատ դրական կետ չկա այն որ ժամանակ առ ժամանակ ինքը գնում է ամերիկյան կամ ֆրանսիայի դեսպանատուն խոսում է բանը անում դա ոչինչ չի նշանակում Շարունակենք երկու էստեղից երկու ճյուղավորում կա մեկը եկեք քննարկենք հələ որ հապկին հետո բայրամովի ասած են հապկը ասում է ես պատրաստ եմ նորից Vers սկսել աշխատանքը Հայաստանում, դիտորդական առաքելություն տեղակայելու առաջարկի վերաբերյալ, ուրեմն երբ էր առաջարկը, ինչ թեմայի շուրջ էր առաջարկը, հիշում ենք, չէ՞, այդ ջերմուկի այդ պատմությունը։ Հիմա ասում եմ, եկ էլ չգիտես ինչու էս քան ամիս հետո նորից իրենք հիշել են, որ մենք ինչ-որ առաջարկ ենք արել։ Լավ, շատ չխորանամ, մի խոսքով։ Ինչ եք կարծում։ Հապկի դիտորդական առաքելությունը, հապկեմ ձեր առաջարկը ստեղ են ասել։ Ինչ պետք է առաջարկեն, ինչ դիտորդական, ուր պետք է գան, արդեն ուշա տղեկ, ինչ հապկ։ Մեր դաշնակցին օգնելու այլ համատեղ միջոցառումների շուրջ։ Ախր չկա այլ համատեղ միջոցառում ու չկա դաշնակից։ Սա պարզ ուզում եմ, որ հնչի, հա, եթե նույնիսկ չգիտեմ, իրանց հատուկ ծառայությունները մեզ նայում են, թե չէ իրանց եմ ուզում տեղեկացնեմ, եթե նույնիսկ այս կառավարությունում կան մարդիկ, ովքեր ասում են, որ Հայաստանը ձեր դաշնակիցն է, իրանք ձեզ նենգաբար խաբում են։ Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչները, ովքեր Ռուսաստանին ասում են, որ Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի դաշնակիցն է, նենգաբար խաբում են։ Դա հարցի մի կողմն է, երկրորդ կողմը, ինչու է հապկը, ու Ռուսաստանը, որովհետև ի դեպ ասեմ ձեզ, հապկում Ռուսաստանի ներկայացուցիչը հայկական ազգանուն ունի, ինչու է հապկը որոշել նորից գալ առաջարկել գալ Հայաստանի սահմանում, ոնց ասում, սահմանամերջ Հայաստանի սահմանամերջ շրջաններում բովանդակային աշխատանք վերսկսել։ Այս ձևակերպումները ես ճիշտ ասած չգիտեմ, դա ինչ է նշանակում բովանդակային աշխատանք կոչվածը։ Ես գիտեմ, որ եթե հանգարցրան համաձայնություն տվեցին, պաշտոնապես իրանք ուղղակի կգնան ՀԱԿ-ը արդեն առանց բանի, հա, ես մարդկանց փողոց կհանենք, մենք տշելով կտանենք ՀԱԿ-ը։ Այս է հարցը, որովհետև եթե դու հապկին, հազար անգամ ասել ենք, հազիվ, ասեմ ինչ եթե կապված իրականում, իրական պատկերը, որովհետև իրանք արդեն գիտեն, որ հնդկական զենքը եկել է։ Իրանք պետք է իրանց առաքելությունը բերեն, որպեսզի հասկանան զենքը որտեղ է տեղադրած, ինչ տակտիկա-տեխնիկական բնութագրիչներ ունի, ով է բանան, որտեղ մեծ հավանականությամբ ինչ որ կերպ մերոնք հետևում են կամ քողարկում են, այդ սրիկաները գալիս են իմանան, ուղղակի կայանման տեղերը, որտեղ են, ինչ են, չգիտեմ, դրա անձնակազմը ովքեր են, դրան հասանելի կարգերը որտեղ են պահում, պարզ չի, հազար անգամ ձեզ ասել եմ, ես չէ ձեզ էլ, ասում լուրջ է ձեզ, որտեղ մենք ասենք հախոսում ենք այդ թեմայով, նորմալ է, հապկի բոլոր երկրների, հապկում ներգրաված բոլոր երկրների դիվանագիտական կորպուսին կցված ռազմական կցորդները այստեղ կատարում են ադրբեջանական հետախուզական ծառայությունների պատվեր։ Էլի խիստ անհրաժեշտություն է ցակել գալ եւ հիմա հա հիմա դրանք չեն կարողանում այո դրանք չեն կարողանում դուրս գալ երևի տարածք գնալ իրենց ոչ մեկ չի երավինում հիմա հապկը պետք է բերեն այսինքն հապկի ինչ որ դիտորդական կգա հերթական մի հատ զայս հետը մի 4 հատ վայս զայսի ընդե կանյակ խմի վասերը կվազվզեն տենան որտեղ է դիտի դրա համար ասում եմ ժողովուրդ եթե հանգարց հապկից մարտա գալի զայսին մինչև խմած տնեն վասին միտեղ ծեցեք Նոր ձևակերպում են օգտագործում ադրբեջանցիները, որ Սիրաշահեն ուրեմն արևմուտքին, ասում են պրոռուսական, մենք պայքարում ենք պրոռուսական սեպարատիստների դեմ Ղարաբաղում։ Ես սրա մասին զգուշացրել եմ ամենասկզբից, մասնավորապես փետրվարի 25-ին առաջին անգամ ոչ բարով լեզուն քարկապն դնգներ սատկեր են ժամանակ Դավիթ Եղբայրի Բաբայանը, որ ողջունեց ագրեսիան Ուկրաինայի դեմ։ Ես ասացի, որ Դավիթ Եղբայրի Բաբայանների պատճառով
ու այն Պուտինի նկարով տատիկ պապիկի տակ վազվզող սրիկան տականքների պատճառով Արցախը ես հիմա ասում եմ նրա համար, որպիսի արցախցիները, ովքեր որ հիմա դեռ մեջները բան կա, հա, երանդ, իրանք հասկանան ով է։ Չէ, բայց ուղությունն են։ Ուղուց, դե մարդիկ կանգնում ասում են, որ պրոռուսական սեպարատիստներ են նրանք սա։ Քանի որ, քանի դեռ արցախցիների այն ողջամիտ զանգվածը մարդիկ չեն կանգնում ասեն, ուր պետք է գնա ռուսական նավը եւ ով ա Վալոդկա Պուտինը, սա միշտ աշխատել է։ Ես վտանգավոր է համենայն։ Դե բա ստեղ սենց է հարցը, նրանք ասում են պրոռուսական, սրանք ասում են սպասիբո ռասի։ Բա ինչ եք ուզում, բա քանի անգամ ասել եմ, ժողովուրդ սաղ աշխարը անկախ ձեր ցանկությունից, անկախ այդ ցանկությունից, ձեր բարոյական գնահատականներից, Դոստոևսկու եւ Տոլստոյի նկատմամբ ձեր սիրոց, Ռուսաստանը cancel է եղած, Russian culture is cancelled։ Դե մա Ադրբեջանն էլ փորձում է նույնականացնել, ասում է ստեղի GPS-ները մեր խլացնում են, եվրոպական, բայց վերջի էլի բաները, նրանք դե եվրոպացիները չեն խորանա այդքան։ Չէ, սենց ասեմ, GPS-ը… Ասում են վտանգված են ձեր ինքնաթիռները, որովհետև պրոռուսական… Ստեղ խնդիրը սենց, ստոպ, էդի չի աշխատում։ Էդի չի աշխատելու ոչխարների վրա ռաշիո տարած։ Որում ցանկացած եվրոպացի, որը իմանում է, որ ինչ-որ ինքնաթիռի համար GPS-ը բանան, ոչ թե ասում է, «Ահա, եկեք դրանց պարժենք», այլ ասում է, «Առա ձեր բախտից, թե ես այդ երկիրը կգնամ»։ Շո, ինքը ուղղակի չի նստի այդ ինքնաթիռը, ես չգիտեմ իրանք դրանով ինչին են հասնելու։ Իրանք ասում են, որ իրանք այնքան չկան, այնքան չմոեն, որ իրանց երկրում չեն կարողանում ապահովել, որ ինչ-որ սեպարատիստներ GPS-ով հանգ դա նախ հնարավոր չի սկսել։ Դե հասկանալի է, բայց Արաբի ունակություններով, բայց ամեն դեպքում գրել էին Բաքու Գաբալա ռեյսի GPS-ն են բանալը։ Դո տնաշեն մեկ այդ քարտեզ նայել եք, այդ որտեղ է ուրա գնում։ Լավ, այս շաբաթ եղավ ուրեմն Ալիև Փաշինյան այդ հարցազրույցը Euronews-ին։ Նու Ալիևը ասում է պետք է ընտրե Երևանը վաթարագույնի ընդունելիի միջև։ Չգիտեմ, եկեք չխորանանք, որովհետև սա պոպուլիստական բաներ են, որ հա։ Ես ասեմ Euronews-ի հետ ինչն է բան։ Իրենց իր ազգի համար, իր ժողովրդի համար պոպուլիստական, մեզ էլ այդ լրատվական պատերազմ կոչվում է։ Հա, այդ Իպսոյի մի կտորն է, ինքը ուղղակի այնտեղ մի քանի տեղ կա, որտեղ ինքը բաց թողում է արը, այսինքն դա կարելի է եւ անհրաժեշտ է օգտագործել լիվանագիտական եւ դատական բաներով։ Ես ուղղակի հույսում եմ, որ ինչ-որ մարդիկ կլինեն Հայաստանում, ովքեր այդ տվյալները հավաքում են, որ հետո հաղագամտնեն առանց Նիկոլի ցանկության, էլ որովհետև ահագին ինքնախոստովանականը բաներ է։ Պուտինի պես, օրինակ տեսեք, Պուտինը ռազմական հանցագործ հա ուկրաինացիք պահանջում էին, վերջում Պուտինը հեռուստատեսությամբ ասեց, այ այդ երեխեքին լավ է կարևոր բերել է, բաները, դատախազները բռնեցին, ասին այդ ռազմական հանցագործությունը վերջ բրծավ։ Է հիմա Ալիևին էլ է տենց էլ ինքը բանա, քանի որ իստերիկայի մեջ է, իրականում սենց է վիճակը, եթե ինքը լիներ ոչ թե դեպի տոտալիտար, այլ ավտ հիբրիդային ժողովրդավարություն կամ նոր ավտորիտարիզմի անցնող, իրա դիրքերը շատ ուժեղ կլինեին, շատ ուժեղ, այսինքն բավարար կլիներ այն տատիկ պապիկի մոտ Պուտինի նկարը ու Ռուսաստանի դրոշը Ստեփանակերտում, բավարար կլիներ, որպեսզի ինքը տանկերով մտներ, ասենց ասեմ, ինքը հիմա իստերիկայի մեջ է, որտեղ ինքը հասկանում է, որ այդ հնարավորությունը ունի, են գազարի պես դեմը կախած է, ինքը գիտի, որ դա կարանի, բայց դա հնարավոր կլիներ, եթե ինքը լիներ ժողովրդավար, դրա համար իր մոտ իստերիկա, ինքը գիտի, որ ինքը ժողովրդավար չի, ինքը գիտի, որ իր վերջը գալիս է, ինքը գիտի, որ ինքը անկախ ամնջի, դրա համար քեշ հատավ է նորից Էրդողանին, դրա համար էս նոր Ֆիդան եկավ իր մոտ, ասեց, հա, դե Լաչինի Միջանսկը իր տարածքն է, ինքը ինչ կա ուզի Լաչինի ճանապարհին կարա անի։ Բայց հետաքրքիր մի բան ասեմ, այդ նույն Ֆիդանը այսպեսի թազա բան է շրջանառության մեջ նոր մտնում գաղափար, Լաչինի Միջանսկով գուցե մենք թույլ տանք բուժվելու գնացողներին, այդ որ ցուցակներով հետո կարողանան վերահսկենով գնում գալի, բայց աղդամով հումանիտար բեռները, աղդամով, այսինքն իրենք արդեն փորձում են այդ տարբերակը աշխատացնել։ Ասեմ պրոբլեմը, որ նա Ադրբեջանի եւ Ֆիդանի իրական գալը, որն է Ֆիդանի հայտարարությունը, ինչ որ ԶԼՄ-ներ համար է մի պատմություն, բայց իրականում այնտեղ բանի խալուտակ խոսակցությունը, կարպետի տակի խոսակցությունը ուրիշ է եղել, ասել ենք, ես խելոք պայի արա,
Կարող է քո պատճառով մի հատ էլ 200 միլիարդից զրկվենք, հասկացանք։ Իրա հույսը Թուրքիան է, բայց Թուրքիան պատրաստ չի իր վրա վերցնել այդ պատասխանատվությունը։ Թուրքիան կարա ինչ-որ բարոյական հայտարարություններ անի եւ վերջ։ Թուրքիան չի պատրաստվում թույլ տալ նոր պատերազմ, որովհետեւ Թուրքիան շատ լավ հասկանում է, որ Ռուսաստանը սատկում է ինքը իր խոդով եւ նոր պատերազմ պետք չի։ Դե դրա համար ցենս հումանիտար պատերազմ են անում, հումանիտար պատերազմը Թուրքիան չի անում։ Հա, այո, Ադրբեջանն է անում, որովհետեւ դիշովկա է։ Հումանիտար պատերազմ փորձեցի մա այդ ճանապարհով։ Քան որ Ալիևը դիշովկա է, ինքը բանա, սավոկա, չէ՞, Մոսկվայից է ցենս իշու, իր մտածելակերպը ցենս է։ Ինքը ցենս կեղտոտ բաներ անում, որ Թուրքիան լրիվ ուրիշ բան կաներ։ Թուրքիան կբերեր կլցներ ամեն ինչ։ Հասկանում եք։ Կբերեր էժանով կլցներ ամեն ինչ։ Այդ էլ ճանապարհ, ճիշտ եք։ Այդ էլ ճանապարհ։ Լավ, ինչ ունենք էլ։ Շատ բան ունենք, Դավիթ Տոնոյան ունենք, բայց մի քիչ ավելի ուշ եկեք այս թեման Ադրբեջան, մի քիչ ունենք ժամանակ։ Ուրեմն Միացյալ Նահանգների արտաքին գերատեսչության խոսնակ Մեթյու Միլլեր տարբեր բաներ խոսեց եւ ասեց, կոչ է անում Ադրբեջանին եւ Հայաստանին հասնել բարդ փոխզիջումների։ Ես իհարկե հասկանում եմ, ձեզանից հիմա խնդրեմ, որ դուք այսպես ասեք, բացեք, այսինքն կամ բոլորս գիտենք, իհարկե չգիտենք, որոնք են այդ փոխզիջումները, բայց եթե նա արդեն ասում է, ուրեմն ինչ որ փոխզիջումների, փոխզիջումների մասին խոսակցություն է գրում։ Եկեք ենթադրության մակարդակով փորձենք հասկանալ, ինչ փոխզիջում է սպասվում Հայաստանից, բայց ամենակարևորը փոխզիջում Ադրբեջանի դեպքում որը կարող է լինել։ Ինչ փոխզիջում են պահանջում Ադրբեջանից։ Չէ, այստեղ սենց է։ Իրականում ԱՄՆ-ի աշխատանքը այս ֆորմատից պետք է դուրս բերի։ ԱՄՆ-ի աշխատանքը պետք է գնա ուղիղ Բայդենի ադմինիստրացիայի հետ, ելնելով նրանց, որ 24 թվականին ինքը ունի ընտրություններ, եւ աշխատելով իր ապագա, ու նախընտրական շտաբի հետ այն բանով, որ եկեք մենք այս հարցը լուծենք, այնպես որ դու ստանաս, օրինակ, չգիտեմ, հայկական համայնքի եւ հայկական լոբինգի ձայները։ Սխալա, դիվանագիտականորեն սխալա հիմա այս սրա մասին խոսել։ Հիմա ինքը ինչ է անում։ Հիմա իր ադմինիստրացիան բոլոր մնացած հակամարտությունները, բոլոր հարցերը, որոնք սուր են, բոլոր բաները հանգցնելու է։ Ինքը թողելու է մեն Ուկրաինան, որովհետև իր համար, նախընտրականի համար ամենակարևորը Ուկրաինան է։ Բայդենի ադմինիստրացիայի հետ եւ բանի դեմոկրատների հետ պետք է աշխատել, որովհետև դրանց հասկացա Թրամփին այսօր վաղը արդեն ոնց որ մեղադրանքը 20 տարով կտան այդ ընտրություններ կեղծելու եւ կապիտոլիի համար, հետեւաբար պետք է Բայդենի հետ աշխատել որպես ամենահավանական հաղթող, ինչպես նաեւ հանրապետականների, որտեղ իրենք կոնգրեսում են մեծամասնություն, եւ ապացուցել, որ ընտրությունների ընթարաջ Արցախի հարցը պետք է լուծվի ան իօքուտ Արցախի բնակության անվտանգության եւ Հայաստանի շահերի, այդ պարագայում դուք տեղեք կստանաք հայկական բանի ձայներ եւ հայկական աջակցություն։ Եվ քանի որ այնտեղ կա պայմանավորվածություն հայկական, հունական եւ քրդական լոբի հետ, միասին, եթե չեմ սխալվում, քրդականն է, դա բավականին լուրջ խաղակարդ կարա լինի, բայց դրա համար ասենք պետք է, ինչ ասեմ, ասենք օրինակ ինձ լսեմ, ոչ թե բանի, հա, դա շատ հեշտ է իրականում այդ հարցը լուծվում, պետք չի տենց բառացի կենտրոնանալ, ասում եմ, խնդիրը նրանում է, որ իրենք ամեն ինչ հանգցնում են, ոչ թե վատ են վերաբերվում, ոչ թե ուզում են, որ աղդամով գնա մարդասիրական ոնց որ բանը, չէ, իրենք ուզում են հանգիստ լինի, որպեսզի իրենք զբաղվեն Ուկրաինայով, քանի դեռ, օրինակ, ես ես ասեմ ամենահաղթակը, հաղթաթուղթը, հաղթական քարտը որն է, չգիտեմ, Ամերիկա գնալ, պայմանավորվել ինչ-որ հատուկ օրվա վրա, որ ընդեղ հարմար լինի, Բայդենի համար կարևոր օր լինի, կամ ինչ-որ սենց մի հատ բան լինի, ու Նիկոլա Կանգնի ասի, դե ուրեմն սենց ռուսական նավը գնում է, սենց ուրեմն Պուտինը ռազմական հանցագործ, Արցախում Ռուսաստանը ռազմական հանցագործություն է անում, Գազպրոմը բան ենք անում, ազգայնացնում ենք բանը, երկաթ գծերը ազգայնականացնում ենք, ատոմականը վերցնում ենք, հենց հիմա սպեցնազը մտնում ենք, հարգելի պարոն Բայդեն, կարող ես դիտություն անես Ուկրաինայում, մի 4 դրանց դիտություն ես անում, կգաս, չէ,
միսի մակրոն կգաս, հա, մի օրվա մեջ շուրտաս, այդ ժամանակ Հայաստանը կդառնա top. Որտեվ քանի որ Ուկրաինայում մի քիչ դանդաղ է պատերազմը գնում, պարզ է, չէ՞, ասենք ամեն օր մի կիլոմետր, երկու կիլոմետր են առաջ գնում, իհարկե հարձակում է, բայց հետաքրքիր չի այդքան, action չկա. Իսկ այստեղ Բայդենը կան կաս հիշում եք այն, որ Պելոսին գնաց, տեսակ ինչ արեցինք, կրել ենք, ու այդ ժամանակ օրինակ մի 10 միլիարդի ասենք կարող է բան անել. Ասեն հա մենք տեր ենք։ Շատ փոքրիկ բան է պահանջվում։ Այսինքն ոչինչ չի պահանջվում։ Վիրաբույժի թեման։ Հա։ Դու մի հատ դու որոշես, դու վախենում ես թե չես վախենում, դու անում ես թե չես անում, դու մտնում ես նույնիսկ վախենալով, թե որ կարնի ասենք վախեցած ասի։ Ղեկը վերցնում ես թե չես վերցնում, այսինքն ղեկը վերցրած դեպքում քշում ես թե չես քշում։ Չէ, հենց էտա ախր, էտա բան պետք պետք խոսաս է։ Հələ էդ ես չեմ ասում որ կանգնի կառավարության զարգացման ծրագիրը ռազմավարական փոխեք 5 տարվա։ Ուսինքն ընդամենը պետք է տենց մի բան, ընդամենը պետք է կանգնել ասա։ Ժամանակը ցավում են վերջանում, բայց եկեք Դավիթ Տոնոյանի հարցը պատասխանեց, ինչ կառանձնացնեք, ես սենց ընդհանուր հարցը տամ, ես ինչի վրա կուզենայի, որտեղ շատ թեմաներ կան, բայց այս մի թեման կարևոր եմ համարում, օրինակ, որ նա ասում է, թե Հայաստանը չի ունեցել զենք գնելու որևէ սահմանափակում հապ կամթամ լինելու պատճառաբանությամբ։ Սա ես կուզենայի հրապարակը մեկնաբանությունը կամ ձեր վերաբերմունքը։ Սահմանափակում, օրինակ, այսինքն մենք կարող ենք ցանկացած տեղից զենք գնել։ Չէ, դա չի, դա չի։ Հապկը նշանակ հապկը չի։ Ինքը ասում է, որ հապկը չի խանգարել մեզ, հապկը անթամակցությունը չի խանգարել մեզ։ Չէ, դե ապա ի՞նչն է խանգարել այդ դեպքում։ Ստեղ բանը ոչ թե իրավաբանորեն հապկի փաստաթուղթն է խանգարել, որ մենք զենք գնենք, այդ է հարցը։ Այսինքն խանգարել են մարդիկ։ Ուհ։ Եվ ընդհանուր առմամբ խանգարումը ոչ թե հապկը, այլ են 10-12 պայմանագիրը, որոնք Ռուսաստանի հետ են կնքված, օրինակ, որոնցից մեկը խոսմանյանը ցանկացած զենք դինամիտեր, որը դու առնում ես, պետք է իր ամբողջ տակտիկա-տեխնիկական բնութագրիչները բաները տաս Ռուսաստանին, իր ինժեներներին կանչես, եւ դրա մասն է խոսքը։ Եվ նույնիսկ զենք առնելը դա բավարար չի, օրինակ, զենքը որ առար, դու պետք է իր սպասարկման բաներն է առնես։ Այդ է հարցը։ Առար տանկ։ Հենա ուկրաինացիք ունեն Լեոպարդ։ Լեոպարդի հետևից գալիս է Լեոպարդի ո բանի գործարան։ Ու դա կոշմար եմ վերանորոգման լավ sense պայմանականորեն ասեմ, հա։ Եթե AMX 10-ս է սառնում, դրա վերանորոգումը պետք է լինի։ Հիմա հարց է։ Դա քնդիրը զենքը չի է։ Զենքը զենքով չի։ Լավ։ Ասես զենք որ ավտո, դե պետք է սպասարկման այդ ամեն ինչը ունենաս, պետք է իր սխեմաները ունենաս, պետք է չրտոժներ ունենաս, պետք է մասնագետ պատրաստես, պետք է ինչ-որ ձևի իրան ռեմոնտ անես, ոչ էլ անելու տանկը։ Լավ, դա ինչու չի արվել այդ դեպքում։ Այ դրան է խանգարում հապկը։ Այսինքն քեզ այդ զենքի մասին տեխնիկական տվյալ տալուն է խանգարում, թե չէ բուն զենքը կտան։ Եկ կրակես, կրակես, կսենք չգիտեմ, ասեչկա կտա, կամ նա բամբուշտում հետը չես իմանա ինչ անես հետը։ Ու ոչ էլ կարողանաս հետո սարքես։ Ասենք փողը փոխելու հնարավորություն կա, բայց քեզ չեն տա այդ հնարավորությունը։ Չեն ասի ոնց է, կամ այդ հատուկ մի հատ գործիք, ասենք չգիտեմ, մի հատ կլուճ է։ Լավ։ Չինեմ հայերեն ոնց է այդ կլուճը, բայց կլուճ։ Կլուճ է։ Ունեմ էլի թեմաներ, բայց լավ, եկեք արդեն փորձենք լավ լուրեր։ Լավ լուր ասեմ մի հատ, երեք են բանալը, խոսք եմ տվել ուղղակի, որ ընկերներս էին զանգել, որոնք ընդեղ են, որտեղից որ մինչև Սելջուկ բոլշևիկյան ոհմակ շատ մոտիկ է, էլի կարան տենց վազելով գնալ, չափալախտան գան։ Լավ, ինչ են արել։ Աստին չէ, աստին ուղղակի հեշտ չվախեք, մենք ստեղ կանգնած ենք, ինչ որ պետք է տենց էլ արեք։ Հիմա բացած ասեք այդ ամենը։ Չեմ կարա, դուք ասում եք, ուղղակի ամեն ինչ նորմալ է, որ հանգարց չվախենակ, անեք այն ինչ որ պետք է անեք։ Էլ էլ ինչ բացած ասում։ Վիրաբույժին ուղղակի։ Դե երևի նաև էլի, հա, բայց լրիվ եկավ կապավ, բայց իրենք ուրիշ բան էին ասում, ասում են խոսքի, մենք այդտեղ կանգնած ենք, ամեն ինչ նորմալ է, իրենք չեն կարա ոչ մի քայլ առաջ գան։ Սինդրոմից պետք է ազատվենք։ Հա, դե որ դա վախը։ Վախի սինդրոմից։ Ես ինչ եմ դուրս բերել, առաջինը հայերենով արհեստական բանականության միջոցով գեներացված ձայնը դեռ շտկելու տեղ ունի, ասում են մարդիկ, բայց շատ տպավորիչ է։ Այդ ասում են մարդիկ, էլ ես էի։ Այդ դուք եք ասել։ Լավ, պարզ ասենք ինչի մասին է խոսքը, նույն Մարատի մասին էին խոսում։ Մարատ Հակոբյան, այո, անալիտիկա UA-ի ուկրաինական այդ ԶԼՄ-ի գլխավոր խմբագիրը եւ պաստորը նաեւ
Հայերենն սակավաթիվ, եթե ոչ միակ լեզուն է, որտեղ դու հարցական նշանը կարող ես դնել քեզ համար անհրաժեշտ բառի վրա, ինչից ամբողջությամբ իմաստը փոխես, հա, եւ ակնհայտ է, որ ոչ մի արհեստական բանականություն դա չի ընկալում, այսինքն չկա տենց, փորձ չկա, ինքդ սովորում ես ինչ-որ բանի վրա, եթե հայերենը չտաս, ինքը չի անի, բայց միևնույն է, եթե դու հարցականը կոպիտ ասած ճիշտ դնելու պատկերացնում եք ինչ, ինքը պետք է ամեն մի բանը մշակի, սա ահռելի դժվարություն է, բայց ոնց որ թե մարա տենց հաջողվեց, արձագանքները չգիտեմ ոնց էին, ես նայեցի, ճիշտ ասած դե մի քիչ մեռածություն կա մեջը, բայց դե մենք սովոր չենք, ես ճիշտ ասած Չինաստանում առաջի անգամը տեսա մի քանի տարի առաջ, բավականին լավ էր արած, այսինքն այնտեղ կենթանի էր այդ հաղորդավարը, այստեղ չկար այդ բանը, հաղորդավարը թողնենք, հաղորդավարը բավականին նուրբ էին սարքել, դա զայնի հարցն է, բայց այս առաջի փորձն էր, պետք է հասկանաք, չէ, կարևորը խոսում է հայերեն, ճիշտ եք ասում, բառից բառ, հա, բառից բառ փոխարինում, այսինքն բերեխոդներն է, որը որ, հա, բայց դեռ շտկելու բաներ կան, բայց որ արդեն ունենք, չգիտեմ, ես վստահ չեմ, արդ ուզում ա շարունակի թե չէ. Ես իրան խորհուրդ տվեցի շարունակել, որպեսզի զարգանա այդ բանը, ինքը շատ հետաքրքիր լուծում է դառնում։ Այո, հետաքրքիր հնարավորություններ է տալիս ավելի շատ, այսպես։ Մշակվում է Հայաստանի եւ Իրանի տարածքով Հնդկաստանից Եվրոպա տրանսպորտային միջանցք։ Դե։ Հետո՞վ ասի։ Չեմ ասի։ Փսլենկոտ նա ասի, ես մեկ ու կես տարի հետ ենք խոսում ամոթել այդ, բայց գործը արդեն ինչ-որ մի քայլ մի քիչ էլ առաջ է գնացել, ոնց որ թե ես հարցը լուծված է, ասեմ երբ, անցած տարվա ապրիլին, է, հա, կարևոր չի եթե լուծված, կարևորը որ այդ ուղությամբ աշխատանքը գնում է, չէ, դե ես անիմաստ է սրա խոսալը, ես այդ չսի փուչիկ, լավ, ինչու է փուչիկ, որովհետև ինքը չգիտի ինչ է դա, նախ բացում եք, բացատրում եք, չեմ բացում, ինքը չգիտի դա ինչ է, ինքը Ռուսաստանի հետ է կապը պահում, իրանք աշխատում են այս միջանցքի վրա, ինչ բանով, իրանք շարունակում են բացել Ադրբեջանի սահմանը եւ Հայաստան-Ռուսաստան կապը, իսկ դա քրիտիկական սխալ է, որովհետեւ դու պետքա այդ խաչմերուկի այդ կտորը Ադրբեջանով պետի թողես հանգիստ, քեզ համար հիմա դու պետքա դառնաս առաջնային, ինչի համար, որպիսի Ռուսաստանի ներկայությունը չլինի, որպիսի նուրբ վերահսկվող ապրանքները չվախենան քո տարածքով տանեն, դու չպտի Ռուսաստան ստեղ ունենաս, որպիսի Հնդկաստանից օրինակ չիպերը, ռադիոէլեկտրոնիկան, լավ ավտոմեքենաները, որոնք արգելված է Ռուսաստան տանել, քո տարածքով տանեն, այսինքն խաչմերուկի այդ իդեան, ես այդ բանը միշտ զարմացել եմ, ինձ թվում է մարդիկ քաղաքից չեն, ինչ բան են էլի, այն որ ասում է գյուղից դուս են եկել, գյուղը մեջներից չի դուս եկել, որ կնայես մենք ինքը ամեն ինչը խաչմերուկի վրա է անում, ժողովուրդ խաչմերուկի վրա ապրելը լավ բան չի, այսինքն փորձել սարքել Հայաստանը խաչմերուկ, դա ահռելի վտանգ է, դու չպտի լինես խաչմերուկ, բայց դու խաչմերուկ ես, չէ, դու չէ, ոնց ես խաչմերուկ, տեղդ քո այդպեսին է, չէ, դու չպտի Ադրբեջանի հետ բան տաս, հենց որ դու բացեցիր քո տարածքով տարանցիկ Թուրքիա-Ադրբեջան այն է կարճ ճանապարհներ, դու հետաքրքրությունը կորցնում ես աշխարհի համար, որովհետև մեծ թուրան, այդ մեծ սելջուկ բոլշևիկյան կապ ոչ մեկին պետք չի, հետա հարց, իրանք ունեն կապ Վրաստանով, աշխարհը ասում է օքեյ է, ինչի՞ պետք է քո տարածքով դու տարանցիկ դառնաս, այսինքն իմաստ չունի, սկսենք այդտեղից, հա, դու հնարավորինս պետք է այդ խաչմերուկ գաղափարը փակես, քեզ պետք չի, որ Թուրքիան քո տարածքով Ռուսաստան բան տանի, երկուսն էլ պատժամիջոցների տակ գտնող երկրներ են, տոտալիտար, ու երկուսն էլ շարունակելու են այդ տոտալիտար կարգավիճակը երկար, եւ մնալու են պատժամիջոցների տակ, կարաս բացատրես
Խաչմերուկի իմաստը որն է, որ դու երկու հանցագործին, երկու տերորիստին թողում ես քո տարածքով բան տանել։ Դա հենց մեր վտանգն է եւ մեր առավելությունը, վտանգն է, որ մենք կարող ենք Խաչմերուկի դերում հայտնվել եւ կապել այդ երկու Ադրբեջանին Թուրքիայի հետ, նաեւ մեր հնարավորությունն է, որ այն պետությունների շահերի հետ շահերը համընկնեն, որոնք չեն ուզենա, որպես մենք լինենք։ Պատկերացրեք, մեկ էս ազգի ինչքան երջանիկ կարա լինի, թե սաղ լինեին Գայիշնիկ։ Այդ խաչ կար խաչմերուկի վրա։ Եթե ճիշտ օգտագործեին այդ հնարավորությունը, շնորհակալ եմ, պարոն Սարգսյան։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ սոցիոլոգ Կարեն Սարգսյանի հետ մենք ամփոփում էինք շաբաթը։ Զրույցը վարում էր Գայանե Առաքելյանը։ Բարին են ձեզ։